համակարգված զարգանում է միջխորհրդարանական ցորսընկերությունը դինամիկ իրականացվում է գործակցությունը միջկառավարական մակարդակով իրավական եւ պայմանագրային դաշտը աստիճանաբար աստ ընդլայնվում է հայաստանի մարաչիկացի ընթացքում կընդունենք մի շարք նոր փաստաթղթեր Ղազախստանի նախագահն անդրադարձել է նաեւ հայաստան-ադրբեջան հարաբերություններին եւ շեշտել Ղազախստանն անտարբեր չի մնում այս թեմայի նկատմամբ եւ շահագրգռված է իրենց համար բարեկամ երկու պետությունների միջև խաղաղության պայմանագրի շուտապույտ կնքմանը Երևանի եւ Բաքվի միջև Ամուր եւ Տևական խաղաղության հաստատումը բխում է մեր երկրի շահերից։ Որպես խաղաղապահ նախաձեռնությունների նախաձեռնող եւ կողմնակից Ղազախստանը պատրաստ է աջակցել մեր տարածաշրջանի խաղաղ եւ կայուն զարգացման ուղված ցանկացած ջանքերի։ Ղազախստանը մշտապես պահպանում է իր սկզբունքային հավատարմությունը մաքի կանոնադրությամբ, համրագրված միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին, նշել է նախագահ Տոկաեվը, շեշտել երբ յուրական ճուրը խաղաղության հաստնելու ուղին յուրովի է ընկալում եւ քայտանոմ քաղաքացիական սեփական մոդելը առանց հաշվառնելու ուրիշների շահը դա վերածվում է լարվածության աղբյուրի ես խորապես համոզված եմ որ ցանկացած հակասություն այդ թվում պետությունների տարածքային ամբողջականության վերաբերող անրաժեշտելուզել բացառապես քաղաքական դիվանագիտական երկխոսության միջոցով մակի կանոնադրության նորմերի եւ սկզբունքների համաձայն մակի շրջանակներում հաստատված արժեհամակարգը պետք է մնա ուղենիշ աշխարում անվտանգության եւ կայունության ապահովման համար Ղազախստանը վճռական է ավելի խորացնելու եւ ընդլայնելու կապերը Հայաստանի հետ։ Ըստ Տոկաևի, Երևանի եւ Աստանայի միջև հարաբերությունների հիմքը առևտրատնտեսական գործակցությունն է։ Վերջին 5 տարում փոխադարձ առևտուրն աճել է 3.5 անգամ, 2023 թվականին ապրանքաշրջանառությունը աճել է 23%ով։ Տոկաևն ընդգծել է, առևտրի ցավալները չեն համապատասխանում երկու երկրների ուժին, բայց դրա համար կան օբյեկտիվ պատճառներ՝ կապված երկրների միջև բարձր տրանսպորտային լոգիստիկայի հետ։ Այնուամենայնիվ արտահանման ներմուծման հնարավորությունները վկայում են փոխադարձ առևտրի զգալի ընդլայնման լուրջ ներուժի արկայության մասին։ Դրա բացահայտ վկայություններ վերջերս Երևանում Ղազաստանի եւ Հայաստանի ձեռներեսների մասնակցությամբ կահացած բիզնես ֆորումը։ Միջպետական գործակցության առանցքային ինստիտուտը արևտրատնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովն է։ Իդեպ դրա ստեղծման օրվանից ի վերս անցել է 25 տարի։ Qasim Jomar Tokayev-ը խոսել է նաև ճանապարհային ենթակառուցվածքների զարգացման անհրաժեշտությունից, ներկայացրել է Ղազախստանի կատարած աշխատանքը և դիրքորոշում հայտնել Հայաստանի կառավարության հերինակաց խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ։ Այս առումով Զգալիորեն աճել է Հարավային Կովկասի նշանակությունը Եվրասիայի տրանսպորտային համակարգում։ Ուստի հայկական կողմի նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը որպես տրանսպորտային նոր գաղափար արժան է ուշադրության եւ համակողմանի ուսումնասիրության։ Այն փողկապակցվածության տարածաշրջանային լոգիստիկ կառուցվածքին միացնելու տեսանկյունից նախագծերի արդյունավետ առաքաշխացման համար գլխավոր նայն է, որ բոլոր շահագրգիռ կողմերը փոխընդունելի պայմանավորվածություններ ձեռք բերեն տարածաշրջանում հաւորդակ ությունների հետ է գա ապա շրջափակման վերաբերյալ։ Տրանսպորտային հաղորդակցության լիարժե կորցունեությունը կարևոր քայլ է ամբողջ հարավային Կովկասի տնտեսականին Տեգերան եւ տարածաշրջանում Կայուն խաղաղության հաստատման ուղղությամբ։ Այս առումով տարածաշրջանում նոր երթուղիների առաջխաղացումը անկասկած կնպաստի երկողմ առևտրատնտեսական կապերի ամրապնդմանը, ընդգծել է Ղազախստանի նախագահը Մուշեգի Սախանյան՝ լուրեր։